Կարմիր ժապավենը կտրված է Գյումրին պարարվեստի նորակառույց դպրոց ունեցավ։ Բացվեց նաև Աբովյան փողոցի Քրք Քրքորյանի անունը կրող հատվածը, այն ամբողջությամբ սալիկապատվել է։ Վերջապես փողոցը կառուցվեց, երկար տարիներ երկրաշարժից հետո այս վիճակով էր մնում, հիմա ասում են նաև շինարարներն են եկել, սեփականատերերն են եկել, վերականգնում են, եւ մի օր անպայման այս կիսատ մնացած ամեն ինչը նույնպես կվերականգնվի, եւ երևի Հայաստանի Հանրապետության ամենագեղեցիկ փողոցն է։ Այն պոտենցիալը, որ ունի ճարտարապետական Գյումրին պատմությունը, որևէ միտեղ դուք չեք կարող գտնել։ Շնորհավորում եմ բոլորին, ինչ ասեմ, ամենալավ բաները երջանկություն, ասում եմ տոնը չնորավոր Գյումրի, տոնը չնորավոր գյումրեցի։ Գյումրին քանակով չի քաղաք, Գյումրին քաղաք է հնուց եւ մենում ամենալավ քաղաքներից մեկը, որ երբեւիցե ես տեսել եմ։ Ցանկանում եմ, որ Գյումրին ունենա միշտ բարձր տրամադրություն, լինի շեն, բարեկեց։ Այսօր բացում ենք նոր փողոցներ, նոր շենքեր, ցանկանում եմ, որ դա շարունակական լինի։ Գյումրեցու համար ստեղծվի այն լավ պայմանները, որոնք Գյումրեցին արժանի են։ Նախկին Ալեքսանդրովսկին Ալեքսանդրապոլի ամենահարուստ փողոցն է եղել։ Այն ունեցել է բազմաթիվ արհեստանոցներ, կրպակներ եւ վաճառատներ։ Առավել նշանավոր են եղել Երանոսովների կանդիտերսկին, հարուստ վաճառական Քյաստանենց Մարտինի ու Ջերմակ Համոյի խանութները։ Այստեղ է գտնվել նաեւ Գևորաղի բաղնիկը։ Համբալը մի կողմից տոբրակը քրգած բերել է, հարս ու կեսուր իրար հետ գնացել են եւ բանեն այդպես գնացել են բաղնիկ, բաղնիկ գնալը դա եղել է մի ավանդական ռիտուալ, որը տևել է առավոտվանից մինչև իր գուն։ Գյումրվա կոլորիտային կերպարներն են, մենք ավանդական կերպարներ չենք վերցրել, ինչպես միշտ բոլոր մուգուց ռիտուալ եք, սպիտակ համոն է, որը հրուշագեղեն արդադրող է եղել, կախետի մգոն է, որը գինի է բերել կախետի եւ վաճառը, շլապածախող նունիկն է։ Շլյապնիկ Նունիկը եվրոպական ոճի գլխարկներ է վաճառել, նա ամեն օր նոր գլխարկ է կրել գովազդելով դրանք։ Ցանկացած աղջիկ այդ ժամանակահատվածում ինքը գլխարկներ էր ծախում, դե ասնվական տոմի մարդիկ էին գալիս այդ գլխարկները առնում։ Ալեքսանդրովսկու անվանի կերպարներից զատ ներկայացվեցին նաև Գյումրվա արհեստները՝ կավագործություն, դարբնություն, փայտագործություն։ Հյուրերին գրավեց Իտալիայի պատվոհյուպատոս Անտոնիո Մոնտալտոյի ներկայացրած տաղավարը։ Այս բոլոր իրերը կերամիկայի դպրոցում են պատրաստվում, հիմնական գնորդները զբոսաշրջիկներն են։ Սա Շաքարավազի աման է, իր վրա Քութայայի աշնախշերն են։ Քութայան 1500 թվականից սկսված եղել է Թուրքիայի տարածքում, այնտեղ ունեցել են կերամիկայի հայկական դպրոցներ, որ 1915 թվականից հետո արդեն աշխատը ցեղասպանությունից հետո ընտանիքները, ովքեր զբաղվել են կերամիկայի աշխատանքներով, իրենք տեղափոխվել են Իսրայել, այնտեղ են հիմնել կերամիկայի արդեն հայկական դպրոց։ Բրուտ Լևոնը մատների ճարպիկ շարժումներով կավին շունչ է տալիս։ Չորանալուց հետո կարասի մեջ հնարավոր է ոչ միայն պարենամթերք, այլ նաև զարդեր պահել։ Առարանի մեջը թերձենք իրան մոտարապես 800-ից 950 աստիճան ջերմաստիճանի տակ։ Վարպետ Ազատը նարդի է պատրաստել 1.5-ական փայտից, մի կողմում հայրաքաղաք Գյումրին է, մյուս կողմում մայրաքաղաք Երևանը։ Գյումրեցունց 5 աղլիջիներն են, նվակողները։ Ծնկերս է, ճաճախաճին է։ Ծնկին կարգտան, կյասի նվակողներն են, էլի առաջվա։ Ես գլխարգը գլող է 5 Գյումրեցունց, զրոքներն է, չէ ասպես։ Եղևնու արմատներ են, Կոմիտասն է, ձերկերը վեր բարձրացրած, գլուխը թեքած, փարաջեն հակը։
Մողեսներեն թրջուն է ընձուղտ է մարտերեն։ Այս տաղավարում Մարմաշենի վանքն է միասնի մայր տաճարը։ Եկեղեցիները փայտի մանրացված կտորներից են, աշխատանքներն ամբողջությամբ բնական նյութերից են պատրաստված։ Եկեղեցիների նկարներով բացիկների հավաքածուն է արվեստին նոր գործ ծնել։ Նկարը տանով գնայեմ հատկրիցքից ու պատրաստեմ, չափսերը մեծացնելով պատրաստեմ։ Գյումրիում տարածվեց թարմ լավաշի բույրը, այս կողմում ավանդական հացի փառատոնն է։ Պաշտոնապես բացվեց երիտասարդական պալատը, շենքի նորոգումը շուրջ 6 ամիս առաջ է ավարտվել, արդեն 60 միջոցառում է իրականացվել։ Առաջին անգամ չի, որ Գյումրու տոնին մասնակցում եմ, Գյումրին տեսնում եմ ամեն տարի ավելի շենացած, ավելի կազմակերպված, ավելի բարեկարգ, բոլորովին ասածս չպիտի ընկալվի, որ անելիք չկա կամ խնդիրներ չկան, կարևորը, որ կա շարժում, կա առաջընթաց, կա ցանկություն։ Քաղաքի տարբեր հատվածներում ամբողջ օրվա ընթացքում միջոցառումներ էին, Թատերական հրապարակում կատարումներով հանդես եկան պարային խմբերը։ Իմ համար Գյումրին հարազատ քաղաք է, քանի որ արմատներով Գյումրուց եմ ու շատ եմ սիրում այս քաղաքը, իմ համար շատ եղեցիկ քաղաք է։ Շնորհավորում եմ սիրելի քաղաքիս տոնը եւ ցանկանում եմ, որ ժողովուրդը լինեն անհոգ։ Գյումրեցիներին միշտ մաղթում եք պայծառ տրամադրություն եւ որ միշտ բոլորը այսպիսի ուրախ տոների ականատեսը եւ մասնակիցը լինեն։ Մեր քաղաք Գյումրին ուզում եմ, որ շատ ծաղկանա, շատ լավ աբագա ունինա, շատ լավ լինի ամեն ինչ, որ միշտ դեմքերը մարդկանց ուրախ լինի, լավ պայծառ ժպիտներով։ Տոնական շունչը քաղաքում իշխեց մինչև ուշ երեկո, Գյումրու եւս 1 տոն պատմություն դարձավ։ Նազել Ելբակյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։